Շատ լավ։ Բարի առավոտ, հարգելի մասնակիցներ, նախ ցույց տվեք բոլորի շնորհավորել այս միջոցառման կարևոր միջոցառման մեկնարկի կապակցությամբ եւ շնորհակալություն հրավերի համար։ Այստեղ ներկաներից շատ-շատերի համար այնինչ որ ես խոսում եմ, բնավ չի լինելու նորություն, բնավ չի պարունակելու իր մեջ այսպես ինչ որ արտարոց տեղեկատվություն, ինձ խնդրել են, որ ես խոսեմ ուրեմն Տավուշի այսպես կոչված սահմանազատման գործընթացի մասին, մինչև որ կմիանա տեխնիկան, ես հավանաբար կասեմ այն հիմնական թեզերը, որոնք որ ուզում եմ հնչեցնել։ Առաջինը, որ մեր օրերում հաճախ մենք կիրառում ենք տերմիններ, քաղաքական եզրույթներ, որոնց կիրառությունը ինքնին բերում է իրականության աղճատման, այսինքն իրականությունը ոչ ճիշտ է ցուցադրում։ Այսպես հիմա մենք Տավուշի գործընթացը կոչում ենք սահմանազատում կամ սահմանագծում, մինչդեռ իրականության մեջ այն ինչ որ տեղի ունենում, դա ոչ սահմանազատում է, ոչ սահմանագծում է, այլ գուցե ավելի հարմար եզրը կիրառել սահմանազատումը, որտեղ փաստացի տեղի ունենում Հայաստանի Հանրապետության այս պահին ռազմաճակատի գիծ հանդիսացող սահմանի տարբեր հատվածների զավթում։ Եվ կարծում եմ, որ արդեն իսկ ճիշտ բնորոշում տալը նաև միևնույն ժամանակ ախտորոշում է տալիս նրան ինչ որ։ Հիմա եթե ունենում ենք, հա, հույս, որ կլինի էկրանին, թե չէ, որտեվ քանի որ պետք է խոսեմ սահմաններից, առանց քարտեզի խոսել սահմանների մասին, դա մի քիչ տարօրինակ է։ Ուրեմն այս քարտեզների վրա, հարգելի հյուրեր, դուք կարող եք տեսնել Կիրանցի հատվածում տեղի ունեցած սահմանազատման փաստացի արդյունքը։ Այս քարտեզները պատրաստել է լրագրող Դավիթ Գալստյանը, իր մոտից եմ օգտվել, բավական մանրամասն է։ Ուրեմն, եթե ուշադրություն դարձնեք, այստեղ տեսնում եք հիմնական մի քանի գունաներկում, շատ արագ ասեմ այդ գունաներկման բովանդակությունը, այստեղ կարմիրով հատվածը այն հատվածն է, որը փաստացի արդեն անցել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության, այսպես կոչված Խեյրիմլի տարածքն է, որը փաստացի նոր հորինվեց մեր աչքի առաջ որպես առանձին վարչահիրավական սուբյեկտ։ Այստեղ տեսնում եք 3-ով եւ 2-ով նշված հատվածը, որը փաստացի չեր մտնում Ադրբեջանի խորհրդային հանրապետության տարածքի մեջ, բայց այս պահին եւս անցել է փաստացի կամ մասնակի արդեն անցել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության ներքո։ Այստեղ դուք տեսնում եք Կիրանց գյուղի կամուրջը, ճանապարհը եւ դպրոցը, որը որ փաստացի արդեն տեսել եք բազմաթիվ կադրերով, գտնվում է ըստ էության ադրբեջանական զինված ուժերի ուղիղ վերահսկողության ներքո։ Եվ վերջապես կանաչով տեսնում եք այն հատվածը, որը գյուղացիները, տեղացիները առաջարկում էին փոխանակել այս հատվածի հետ, որպեսզի կարողանան այսպես ավելի ապահով կիրառում լինեն, բայց բնականաբար դրան որևէ ուրեմն արձագանք չի եղել։ Երկրորդ քարտեզը նայենք, մի քիչ ավելի պատկերը մեծացնենք։ Այս քարտեզում դուք տեսնում եք դարձյալ նույն հատվածի մի քիչ ավելի լայն ուրեմն գոտին, տեսնում եք տարբեր հատվածներ, այստեղ այս կապույտով կամ անուշակագույնով ավելի ճիշտ այն կարմիրն է, որ մենք նախորդ քարտեզում դիտեցինք, տեսեք հիմա փաստացի ռազմաճակատի գիծը ինչ է դառնում, այն դառնում է խրված սեպ Հայաստանի Հանրապետության ներսում, ոչ միայն փաստացի խաթարելով տեղի բնակիչների ամենակենսական իրավունքների ամենօրյա ապահովումը, այլ նաև փաստացի դարձնում է այս ողջ գոտին լիարժեք խոցելի։ Ես չեմ ասում, որ այստեղ կանաչով դուք տեսնում եք այն հատվածները, որոնք առաջիկա ուրեմն շաբաթների ընթացքում են պատրաստում այսպես կոչված սահմանազատման գործընթացի, այսինքն սահմանազատման շրջանակներում տալ Ադրբեջանին, եւ վերջապես դուք տեսնում եք նաեւ այն տարածքները, որոնք օկուպացված են պաշտոնապես Հայաստանի Հանրապետության տարածքներ են, որոնք օկուպացված են Ադրբեջանի զինված ուժերի կողմից, բայց բնականաբար չեն ենթարկվում սահմանազատման ընթացքում այսպես կոչված փոխանակման, հա։ Այսինքն մենք արդեն իսկ այս փոքր հատվածում տեսնում ենք ահռելի գոտի, որը որ նույնիսկ եթե պատկերացնենք, որ ինչ որ եղել է ճիշտ, ա եղել է միակ կողմանի, չի եղել երկու կողմերի ուրեմն պայմանավորվածության արդյունք։ Հիմա ուզում եմ, որ ամենակարևոր գուցե թեզը հնչեցնել այստեղ, որ հայ մեր հայնակիցներին քարոզչական նպատակներով քարոզում են, մոլորեցնում են, ասելով, որ սա ընդհանրապես փոքր process է, հիմա 4 հատված, հետո 4 հատված կլինի հուլիս ամսին, եւ արդյունքը կլինի այն, որ մենք ունենանք ոնց որ ներկայացումը իրական Հայաստան, իրական սահմաններով։ Միջդեռ իրականության մեջ Ադրբեջանը իսկ զբան է պայմանավորվել, որ առաջի փուլում ոչ թե լինել է 4, այլ այսպես կոչված 8 բնակավայր, հետո գալու են նոր բնակավայրեր, բայց տեսնելով հանրային բավական մեծ դիմադրությունը Հայաստանում,
համաձայնվել եմ փաստացի, որ բաժանվի մասերի, այսինքն այն ինչ որ շատ հայտնի է տարբեր քաղաքագիտական եւ լրագրողական շրջանակներին որպես Սալյամի տակտիկա, այսինքն փոքր փոքր հատվածներով անել, որպեսզի դա աննկատելի լինի եւ քիչ դիմադրություն առաջացնի, մենք տեսնում ենք, ես դարձել եմ այսպիսի բանաձև, հա, 4 գումարած 4 գումարած 4 գումարած 4 եւ այդպես անվերջ։ Եւ հիմա մենք տեսնում ենք, որ այս ապրիլ-մայիս ամիսներին տեղ ունեցավ այս գործընթացի առաջին հատվածը, 4 այսպես կոչված բնակավայրերը, հաջորդի մինչև հուլիս ամիս ըստ այն տրամաբանության, որը ներկայացնում է Ադրբեջանի հետ ձեռբերված այդ փաստաթղթում, հաջորդ են ելել հուլիսի կեսերին եւս 4 բնակավայր, ընդ որում արդեն այդ 4-ի մեջ մտնելու են նաեւ այսպես կոչված անկլավների հարցը, եւ ամենակարևորը, որ սահմանազատման գործընթացը իրականում Ադրբեջանի կողմից չի ներկայացվում որպես ընդհանրը այս 8 բնակավայրերի հարց։ Շատ ավելի մեծ պահանջներ են ներկայացում, դրա մասին խոսվել է տարբեր մակարդակներում։ Ես ուզում եմ ձեզ դամենը հիշեցնել, որ իրականության մեջ սահմանազատումը ոչ մի իմաստով սահմանազատում չէ, որովհետև մենք տեսնում ենք առնվազն այս այդ նույն հատվածում, տեսեք այստեղ այս սլակներում նշված հատվածներում դուք տեսնում եք այն Հայաստանի Հանրապետության տարածքները, որոնք գրաված են Ադրբեջանի կողմից, բայց որևէ կերպ չեն վերադարձում այսպես կոչված սահմանազատման գործընթացի ընթացքում։ Այս պատկերը դուք կարող եք տեսնել իրականում ամբողջ Հայաստանի Հանրապետության այս պահի առկա սահմանի երկայնքով, եւ ուրեմն մենք ունենում ենք մի իրավիճակ, որ նախ այս հատվածում, այս Տավուշյան հատվածում մենք ունենում ենք անվտանգային բազմաթիվ ռիսկեր, ժամանակ մերս գյուղերի բնակիչների կենցաղային անվտանգության բացակայություն, տնտեսական գործունեության անհնարինություն, իսկ մասը պետք չի նույնիսկ բացատրել, որովհետև Հայաստանի Հանրապետության այս պահին Սյունիքի եւ Եղալքունիքի մարզում մենք արդեն նմանատիպ իրավիճակ ունենք, ասենք, այսպես արդեն տղրահարճակ շուրնուխում օրինակ։ Երկրորդը, ռազմաճակատի փաստացի առաջանման նոր գիծ դշտամու համար շատ հարմար, ուրեմն դիրքավորման, բայց որ մեզ պետք է նշել, որ նրանք, ովքեր որ ծանոթ են այդ տեղանքի, ուրեմն ռելիեֆին, ապա գիտեն, որ փաստացի մենք գործունենք այդ հատվածում անտարածածկ, ուրեմն տարածքի հետ, որը ձգվում է հասնել մինչև ընդդուպ Վանաձոր, եւ այս իջումների արդյունքում ադրբեջանական զինվաճուժերը հնարավորություն են ստանում փաստացի անտարային այդ ծածկույցից օգտվելով գրեթե անխափան ունենալ դիվերսիոն ներթափանցումներ դեպի Լոռու մարզու կենտրոն։ Այսինքն մենք ոչ միայն Տավուշում ենք ունենում այդ կենսական խնդիրների առաջացում, այլ նաև ունենում ենք նմանատիպ իրավիճակ նաև Լոռու, որը մինչև այս պահը թերևս Հայաստանի ամենաապահով բաներ, հա, տարածքներ համարվում Լոռին եւ Կոտայքի մարզը։ Գերորդը, մենք ունենում ենք այս 4-4-ի արդյունքում փաստացի արդեն հուլիս ամսին ունենում ենք շատ մի կարևոր էլի բան, բացական արդյունք Հայաստան-Վրաստան միջպետական մայրուղին M16-ը անցնում է Ադրբեջանին եւ ուրեմն վերահսկողություն է հաստատում նաեւ ճանապարհի մի քանի այլ հատվածներ, այսինքն ոչ թե ուղիղ վերահսկողություն, այլ անուղակի, այստեղ քարտեզ վրա դա հեշտ է տեսնել, այսպես կոչված վերին ոսկեպարի եւ Սոֆուլու բարխուդարգույի ազատանկայան ուրեմն հատվածների այսպես կոչված անկլավային տարածքներն են, որ հուլիսին պետք է փոխանցվի Ադրբեջանին, նվիրվի Ադրբեջանին, եւ տեսնում եք, որ ուրեմն եւ տեսնում եք, որ ճանապարհը հիմնական մեր մայրուղին անցնում է փաստացի լիարժեք Ադրբեջանի վերահսկողության ներքո, դրանից բխող բոլոր հետևանքներով, եւ վերջինը, ամենա, այսպես քարոշչական լավ մատուցվածը, հայկական զինված ուժերը, ինչպես գիտեք, այդ տարածքում այլևս ուղիղ ռազմաճակատի գծում տեղակայված չեն, դրա փոխարեն տեղակայված են այսպես կոչված Հայաստանի Հանրապետության սահմանապահ ուժերը, եւ դա ներկայացվում է որպես ձեռքբերում, քանի որ դիմացն էլ եւս կանգնում են ադրբեջանական զինված ուժերը, նրանք ովքեր որ զբաղվում են Ադրբեջանով նույնիսկ սիրովական մակարդակում, գիտեմ, որ Ադրբեջանում սահմանապահ ուժերը դրանք այն սահմանապահ ուժերը չեն, որը կան Հայաստանում, դրանք լիարժեք մարտական միավորներ են, որոնք փաստացի բանակային միավոր են հանդիսանում, եւ այդ բանակային միավորը ընդեղ է եւ շարունակում է ընդեղ մնալ։ Այսինքն մենք ունենում ենք փաստացի Ադրբեջանի պարտադրանքով անուղակի հայկական կողմից զորքի հերացում սահմանից, դրա փոխարեն դիմացը մնում է փաստացի գրեթե այսպես անզեն հայկական ուժի ներկայացուցիչ, որը այս դեպքում ոչինչ չի կարողանալ ներթափանցող օրինակ ադրբեջանական դիվերսանտների դեմ։ Ես եմ հիշեցնել, որ այսպիսի գոտիներ մենք արդեն իսկ ունենք 20 թվականից հետո Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում, օրինակ այստեղ Գեղարքունիքի մարզում տեսեք այս հատվածը կարմիրով,
հա, գրավել է 2021 թվականին եւ բնականաբար ոչ մի ձեւ չի վերադարձվել, չի հանձնվել, համանազատման չի ենթարկվում, Ադրբեջանը այստեղ լիարժեք ռազմական դիրքեր է տեղակայել։ Նույնը ունենք նաեւ ներքին հանդի հարակից գոտում, Սյունիքի մարզում, տեսեք այս հսկայական տարածքը, որը փաստացի 3 էտապով է գրավել մինչեւ 2023 թվականը եւ այս պահին էլ գրաված է մնում եւ էլի բնականաբար ոչ մի համանազատման թեմա չկա, դեռ ոչ մի հարց չկա, ավելն ասեմ, ինչելոց այս ներքին հանդը օրինակ կոնկրետ Ադրբեջանի սահմանապահ զորքերն են գրավել, այսինքն այն գովացյալ սահմանապահ զորքերը, որոնց տեղակայումը իբր թե մեզ սուլում է միմիայն բարիք։ Նորից նոմանատիպ մի հատ այլ հատված, ես ուղղակի տարբեր մարզերից եմ դրել, որպեսզի պատկերացնենք, որ սա չի վերաբերվում մենակ Սյունիքին, չի վերաբերվում միայն Եղարքունիքին կամ Տավուշին, ստեղ ունենք օրինակ Վայոց Զորի մարզը Նախիջևանի հետ հարևան հատվածում, ստեղ Պարուսևակ գյուղն է, բոլորս Քաջածանոթ են գեզյուղին, այստեղով ենք անցնում Արցախ Սյունիք գնալուց, այստեղ տեսեք այն հատվածն է, որը գրավել է 2020 թվականից հետո։ Այսինքն մենք ամբողջական սահմանի երկայնքով ունենք ադրբեջանական առաջխաղացում եւ այդ առաջխաղացումը բնականաբար չի ենթարկվում այսպես կոչված սահմանազատման գործընթացին։ Այս հետ սահմանապահ, ուրեմն ադրբեջանի սահմանապահ զորամիավորման օրինակն է։ Հիմա հուլիս ամսին, ասում եմ, ինչ որ եղել է Տավուշում, այդ փաստացի արդեն եղել է։ Հուլիս ամսին մենք ունենալու ենք, ինչպես ասացի, ամենայն հավանականությամբ հերթական զիջումների փաթեթը, եթե չկանգնեցնենք այդ ամեն ինչը։ Այդ փաթեթի առաջնային թիրախը այս է, Տիգրանաշեն կոչված, ուրեմն, հատվածը, որը նաև հայտնի է Քյարքի անունով, էլի, ով որ գնում է Վայոց Ձոր, Սյունիք, Արցախ, գիտի ինչի մասն է խոսքը։ Այստեղ այսպես կոչված ադրբեջանական անկլավի հանձնումը նշանակում է, որ ինչպես որ Տավուշում, այնպես էլ այստեղ մենք ունենալու ենք Հայաստանի երկրորդ հիմնական մայրուղու, արտաքին աշխարհին կապող երկրորդ հիմնական մայրուղու, Հայաստան-Իրան, Երևան-Սյունիք մայրուղու լիարժեք փաստացի վերահսկողություն։ Բնականաբար անդադար ասում են, որ կառուցվել է այլանդրանքային ճանապարհ, բայց այդ հատվածին Քաջածանոթ մարդը գիտի, որ այդ այլանդրանքային ճանապարհը ոչ միայն ֆիզիկապես գրեթե անհնար է, այլ ավելին նույնիսկ արկայության պարագայում էլի էս հենակետը այստեղ լինում է ադրբեջանական հենակետ, այդ ճանապարհը լինում է լիարժեք դիտարկելի։ Եվ ինչ ենք ունենում արդյունքում, փորձեմ սրանով ամփոփել, մենք ունենում ենք փաստացի ոչ միայն ոչ իրական անվտանգ սահման, այսինքն մենք ունենում ենք փաստացի անհավասար, անօրինական ձևով իրականացված այս պահին որոշակի սահմանազատման գործընթաց, այդ սահմանազատման գործընթացի արդյունքում քանդվում է հայկական պաշտպանական ամբողջ համակարգը, որ կառուցվել էր նախորդ 3 տասնամյակների ընթացքում, ավելին մենք ունենում ենք փաստացի առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ունենում ենք Հայաստանի ներսում ինտեգրացիոն խնդիր, այսինքն Հայաստանի տարբեր շրջաններ իրար հետ կապելու խնդիր են ունենալու։ Մենք sense բան չենք ունեցել։ Դրա ինտեգրացիոն խնդիրները, նրանք ովքեր որ Քաջածանոթ են պետական կառավարման համակարգին, գիտեն, որ նշանակում է, որ առաջանում են տնտեսական, սոցիալական եւ այլ նմանատիպ խնդիրներ, եւ այդ նմանատիպ խնդիրների պատճառով մենք ունենալու ենք այս շրջանների օրինակ առաջին հերթին հայաթափում։ Բնականաբար հայաթափումն էլ իր հերթին ենթադրում է շատ ավելի վատ հետևանքներ։ Երկրորդը, Հայաստանի երկու գլխավոր փաստացին արտաքին մայրուղիները, Հայաստան, Վրաստան եւ Հայաստան-Իրան հայտնվում են թշնամու շրջափակման մեջ։ Այսինքն մեր երկու ճանապարհները, որոնք մեզ կապում են արտաքին աշխարհին, հայ-վրացական եւ հայ-իրանական փաստացի ճանապարհները դառնում են Ադրբեջանի կողմից լիարժեք կամ մասամբ վերահսկել։ Այսինքն մենք իրականության մեջ ունենում ենք ոչ թե շրջափակում, ապա շրջափակում, ինչպես որ ներկայացում, այլ մենք ունենում ենք Հայաստանի տոտալ շրջափակում։ Մեր բոլոր ճանապարհները այս կամ այն ձևով վերահսկում են Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Ես չեմ խոսում այլ, ուրեմն, ենթակառուցվածքների մասին, օրինակ գազատարի եւ այլն, դրա մասին ուրեմն կարծում եմ, որ այսօր դեռ կհնչի։ Երորդը, մենք Հայաստանի Հանրապետության տարածքի ներսում ունենում ենք ադրբեջանական ռազմական հենակետեր։ Այսինքն Հայաստանի տարածքի ներսում լինում են փոքրիկ, այսպես կոչված, բանակային միավորներ, որոնք բնականաբար փոքր ռումբեր են ըստ էության դառնալու այդ հատվածի, առնվազն այդ հատվածի հայկական տարածքի համար։ Եվ ամենակարևորը, Ադրբեջանը այս պահին էլ բանակցային փաթեթում ներառում է այդ փոքր, այսպես կոչված անկլավների հետ կապվելու հարցը։ Այսինքն բա ո՞նց են գնալու տեղ, հա, մեզ դիջեցիք, ասենք այսպես կոչված Տիգրանաշենի անկլավը, բա մենք ո՞նց ենք հասնելու այդ տեղ։ Եվ այդ հասնելու համար պահանջում են այսպես կոչված միջանցքներ, այսինքն փոքր միջանցքիկներ, որոնցով իրենք կապվելու են այստեղից, ասենք, հա, կապվելու են այդ Տիգրանաշենի ուրեմն հատվածի հետ, կամ ասենք այստեղ պատկերացրեք, ահա, հա,
այստեղ այստեղից պիտի ինչ-որ ձև հասնեն այդ ռազմական հենակետը մատակարարեն, հա։ Այսինքն ստացվա որ մենք ոչ թե մենակ մի միջանցքի հարց ենք քննարկում, այլ փոքր տենց միջանցքներ, որոնք իրենց հերթին առաջացնելու են բազմաթիվ խնդիրներ Հայաստանի այդ հատվածներում։ Եվ վերջինը, այս շրջափակումները ճանապարհային, հələ մի կողմ դնելով մնացած խնդիրները, այս շրջափակումները բնականաբար այլ ավելի են արագացնելու այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նախագծի իրականացումը։ Ես այստեղ դրել եմ հատուկ թուրքական պետական քարտեզը, հիշեցնելու համար, որ երկու կողմում, Ադրբեջանում եւ Թուրքիայում, այսինքն օկուպացված Արցախի տարածքում եւ ուրեմն Նախիջևանում երկաթուղին հետեւողականորեն ճանապարհը հետեւողականորեն կառուցվում է։ Նախնական ժամկետներով այդ ճանապարհը շինարարական աշխատանքներն ավարտվելու են այս տարվա դեկտեմբերին, ինչը արդեն հուշում է, որ ճնշումը այս թեմայով արագանալու եւ մեծանալու է հունվար ամսից սկսած, կամ դեկտեմբերից սկսած, եւ այսօր էլ այդ համանախատման գործընթացի արագությունը նաեւ կարելի է պայմանավորել նրանով, որ Զանգեզուրի միջանց կոչվածը ըստ էության շինարարական տեսանկյունից հասել է այն փուլին, երբ որ արդեն պետք է Հայաստանի ներսում ինչ-որ բան արվի, հա։ Հետևաբար, ուրեմն հանգիստ կարող ենք այս համանախազավթման գործընթացը կապել նաեւ Զանգեզուրի միջանց կոչված աղետի հետ, որը այս պահին փաստացի դեռ մի քիչ, այսպես ասած, հանդարտ տեմպերով, բայց գալիս է մեզ վրա։ Այնպես որ մենք գործ ունենք իրականության մեջ ոչ թե ուղղակի սովորական համանախազատման գործընթացի հետ, այլ գործ ունենք Հայաստանի փաստացի հերթական ռազմավարական նշանակություն ունեցող դիրքերի զիջմանը, որոնք հանգեցնելու են թե ռազմական, թե անվտանգային, թե տնտեսական, թե սոցիալական, թե մշակութային խթիներ, որոնք էլ իրենց հերթին հեշտացնելու են Հայաստանի նոր պայմանների առաջադրումը։ Շնորհակալություն։